zone, așun, în ciuă zișun, herați azamper, morați azamper, în ciuă zișun. Du, ai îngăher, ai ahumă ca hergeam și nășușun. Du, chiar ne stese, du, chiar ne zișun. Voske de silnej, anuchneri luis. Yes, tsurt mushushum. Im hopu hamar, chka arshavis. Anzre, arshum. Դու դեռ չես մեռել հիվանդ սրտում, դու դեռ ապրում ես երազի նման, բայց չէ, որ միշտ էլ երազ էր միայն պայծառ պատկերդ այս անապատում. Ես քեզ սիրում եմ, դու դեռ չես մեռել, ես ամենուրեք քեզ եմ որանում, դու երազների լույսը օրանում անուրջ, որ գուցե դուք չես եղել. Քեզ իմ կարոտի կսկիցն է վարել երազանքներում իմ նվիրական, իմ քույր, իմ դահիճ, իմ սուրբ սիրեկան, քեզ քեզ սիրում եմ, դու դեռ չես մեռել.
Iert plugnes, că gazla zes așhariți, dar ții mort, vela dar ții domorit, țalat zirte zin, că znovești ce. Ci ca mena na, vede stic că stac gen. Եթե բախտ ու վայելքները քեզ ժպտան, օտար մարդիկ ես սիրաբարվող չույն տան, գուցը ես լամ բախտիդ համար, իմ անգին, սակայն դարձիր, վերադարձիր դու գրկին. Եթե հեռվում ճակատագիրն անհոգի, սիրտդ մատնե անկարիքից տանջանքին, Ω, գիտեցիր, իմ հոգին կցավի, անմխիթար մորմոքումից կցավի. Մենք բաժանված ենք. Օրերի փոշին դեռ չի ավոտել քո դեմքը գունդ, բայց ես օտար եմ արդեն այն հուշին, ուր վեհ էր երազում, բախտը ժրատ. Սառն աչքերով եմ նայում ես հեռվում, մեռած օրերիս ցնորքին հիմա. Ուրիշից լսած մի երգ է թվում, ու թեև քաղցր է, բայց իմը չենա. Մենք մնաս վարող չասինք իրար, Ինչ կարիքի զուր տանջվել ու տանջել, մեզ կյանքը նետեց մի միմյանցից հեռու, և մենք չուզեցինք մեկ-մեկ ու կանչել. Տարիներն անցան, և հին օրերին նայում եմ ահա անտարբեր սրտով, և որպես գերին հելու իր մեռին, տանում եմ կյանքի օրերն ամբրդով. Էլ ոչ մի կանչի ես այն չեմ տալիս, ու եթե հանկարծ խոսքերը թնչեն, Եթե տեսնեմ քեզ վերադառնալիս, քեզ ինչպես կանչեմ, ես այն չեմ, այն չեմ. Ինձ չես սիրում, ուրիշին, ուրիշին ես սիրում դու, և անզոր է ու չնչին, քո դեմ տանջանքն իմ հոգու, դու անցնում ես ամեն օր, անցնում, ինձ չես նկատում, և դարձել եմ ես սովոր, համարանքի տանատնում, կեզ խոնար ամեն անգամ գլուխ եմ տալիս խոնար, բայց ես աղքատ եմ այնքան, այնքան դժվար կեզ համար, ամենքի ինն ես, իմը չես, ամենքի ինն ես սիրում դու, ախ, ոսկով են գնում կեզ, անհաս ծնորդ իմ հոգու։ Կո աչքերի դեմ, իմ աչքերը, կաքո հոգու մեջ, Անթափանց մի մութ, քո մութ հայացքում կա մի քնքուշ սուրտ, քեզ միշտ հագցնող, մի նուրբ վարագույր, փակ են քո սրտի հեռուներն իմ դեմ, հավետ քեզ կապված, քեզ օտար եմ ես, երբեմն խնդրությամբ փայփայում եմ քեզ, և սիրում եմ քեզ, և քեզ չգիտեմ, Հակ են քո սրտի հեռուներն իմ դեմ, քո աչքերի դեմ, իմ աչքերը կույր, քո հոգու վրա կա մի վարագույր, ո՞վ ես դու, ո՞վ ես, բնավ չգիտեմ. Դու չքացել ես, դու այլ չկաս, սերը ցնորք է, բախտը երազ, քեզ չգտա ես կյանքում խավար, Իմ սիրո լույսներ պատկերդ վար, քաղցր պատրանքեր, խափող ժպիտ, կարոտիս երկներ պայծառ հոգիտ, սրտիս երազներ դովիչ լեզուտ, կյանքը, հեքիաթը, աշխարը, սուտ։ Ես գիտեմ հիմա, ամենքի նման մի սովորական աղջիկ էիր դու, ես էի փչնել քայլով դյութական, գորշ պատկերը քո կյանքի և հոգու,
Ես էի լցրել տխրությամբ սիրուն քո փոքրիկ սրտի դատարկ անգույն, լուսավարել իմ աղձերի հեռուն չնչին օրերիդ մանրահոգ կյանքում։ Ու գիտեմ հիմա, մի սովորական աղջիկ էիր դու նման ամենքին, աղ Երանի չէր բյուր և բյուր անգամ, որ կույր ու անգետ լինեին կրկին։ Կախարդական մի շղթակ ա երկնքում, աներևույթ որպես ցավ ա խորհակում, իջնում է նա հուշին որպես սիրիկուն, օղակելով լույս աստղերը մեկ-մեկու, մեղ գիշերի գեղականգուր երազում այն աստղերը, որպես մոմեր սրբազան, առկայծում են կարոտակին երազում հավերժաբար իրար կապված և բաժան։ Ես ու դու էլ շղթայլված ենք իրարում, կարոտավար երազում ենք միշտ իրար, միշտ իրար հետ, բայց միշտ բաժան և հեռու, աստղերի մեզ և հարազատ և օտար։ Ապրելուց քաղցրը մեռնել էլ քեզ համար, սկալ որ դու կաս և լինել հեռու, երկրպագել քեզ առանց սիրվելու, երազել միշտ քեզ, լինել քեզ օտար, ստվերդ փնտրել ամեն տեղ, ուր խենդ հոգին կարող է թռիչքով չապել, անանց կարոտում ավերջ տարապել, և լինել քեզնից բաժանված համեն, ու գերեզմանում սև հողերի տակ և ոչ մի հուշով սիրտը չտանջել, սկալ որ անցար և քեզ չկանչել, ու չխրովել մեր կրանքը տստակ, դու գնում ես չգիտեմ ուր, լուր ու տխուր հես գնատվող աստղի նման, ես գնում եմ դրդում մենակ անժամանակ ծաղկից ընկած թերթի նման, դու գնում ես չգիտեմ ուր, սրտապտուր լացդ պահած իմ հայացքից, ես գնում եմ լուր անդրդում, բայց իմ սրտում ցավ է անվերջ մահում հսկին։ Իմ վիրավոր, իմ վրդոված սիրտը նորից մի վրդոր, դու հեռավոր օտար մարդկանց սիրտը տվիր ու ինձ թողիր, դու չուզեցիր չկամեցար իմ հենդ հոգու սիրով շրջել, էլ ինչու ես ուզում անհայտ ցավով կրկին հոգիս տանջել, աշնանոր է կյանքս հիմա, վիրավոր է հոգիս բրդում, հարկավոր չէ, գնա, գնա, մշտի հով այժմ ու սրտում։ Ոչ տրտունջ, ոչ մրմում սգավոր, հեռացիր, մոռացիր ինձ հավետ, իմ ուղին միշտ մթին մենավոր, կգնամ իմ դժկամ ցավի հետ, իմ ճամփան անվախճան մի գիշեր, ինձ շոյով ոչ մի շող չի ժպտա, հեռացիր, մոռացիր, մի հիշիր, ինձ այդպես, քրոջպես մի գտա, հուսաբեկ, մութում մեկ թող լինի, իմ վերև թող արև չխնդա, լոգ երկունք, լոգ արցունք թող լինի, ինձ այդպես, քրոջպես մի գտա։ Դու հատոք նայեցիր իմ վրա ու անցար քո խաղող կանացի, ես քեզնից դառնացած հեռացա, ես քեզնից հեռացա ու լացի, իմ հոգին ծովերում անծանոթ մենավոր ու մոլոր մի նավակ, մատնեցի փոթորկին աղմկոտ, ուսաբեկ, թողացղեք ու թիակ, ինձ հեռվից լույս փարոս չի կանչում, չի ժպտում ինձ խաղաղ հանգրվան, միայն հողն է տխուր շառաչում, անթափանց մեկ նշուշ է միայն։ Տաղտկահնչում ու միաձայն, օրերն իրենց երկն են երկում, միայնություն, դու ես անձեն ցավը սողուտ քո օրերքում, և անցյալի խաբրական ցնորքներն են մեր մորորը, նոքա անդարձ, նոքա չկան, նոքա մեռան հեռու հեռվում,
վհատումն է հոգիս գրկեն, անհուսությունն ավում փռվեն, ինչ խոսքերով, ինչպես երգել և ինչ սրտով իմ ասիրել, էլ ինչ հույսով սիրտս հուզեն, ինչ երազով ամոք եմ ինձ, և որ կողմից բարձ սպասեմ, անվաղջան երկ, իշտ ու թախից, անվերջ կիշտ, հուշերի մապարձյուն, դարձեք ընդմիշտ մորացված էլ, անում պրվիր, սև լուրություն, միայնություն իմ հոգում էր։ Անվերջ գիշերի մռայլ վիհերում, իմ մենակ սիրտն է ցավագին ճչում։ Ես մոլորվել եմ այս մութ աշխարում, և ինձ խավարից ոչ ոք չի կանչում։ Գիշերն է պրել իր թևերը մութ, գիշերն է գերել իմ սիրտը ցաված, որտեղ որոնեմ երջանկության սուտ, և ինչպես գտնեմ վերադարձիլած, հողմն է հեգեկում անունչ վիհերում, ո անհուն գիշեր, քեզ զով է փռել, ինչու է շուրջս աշխարը լռում, ով է իմ հոգու լույսերը մարել։ Սև գիշեր և հուշեր և խոհեր ան համար, մոռացված երազներ շուշաններ թաղամած, խնդություն հեռացած և անցած և անդարձ, դրդմություն մենավոր, միաձայն, միալար, մշուշներն է սահում, սոսավում է օրի, իմ օրեր անհատում, անխնդում ու անտում, ցնորքներ, լուսավար, ընդունայն, ապարդյուն, մոռացված է հավետ, արևոր ծերուղի, սև խոհեր անսպար, անհամար, անհամար, սև գիշեր և հուշեր, և հուշեր ընդունայն, երազներ իմ անդարդ, ծաղիկներ իմ կարնան, ինչ կանչով ձեզ կանչեն, ինչպես նա ձեզ համար։